4000 դոլար յուրաքանչյուր չորրորդ նորածնի համար։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանը տարիներ շարունակ Արցախում ծնված յուրաքանչյուր չորրորդ երեխայի ընտանիքին նվիրաբերել է 4000-ական ԱՄՆ դոլար։ Սա ուղղակի ֆինանսական աջակցություն չէր, այլ ուղերձ՝ ընտանիքը զորացնելու եւ հայրենի հողում ծնունդն արժևորելու։ Երբ հայտարարվեց նման ծրագրի մասին, 2016 թվականին մենք ունեցանք 213 չորրորդ երեխայի ծնունդ։ Հաջորդ 2017 թվականին արդեն 230, իսկ 2018-ին 201 ընտանիքում ծնվել է չորրորդ երեխա։ Բարերարը բարեգործական ամենամյա ծրագիրն իրականացրել է Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով։ Արխիվային այս կադրերը 2019 թվականի միջոցառումից են։ Սամվել Կարապետյանի նախաձեռնությունը միտված էր Արցախում ծնելիության խթանմանը, բազմազավակ ընտանիքների հոգսերի թեթևացմանը։ Ծախսելու տեղերը շատ ունենք, բայց շատ շնորհակալ ենք, որ ինչ-որ չափով էլի օգնություն է, էլի մեծ օգնություն է։ Շատ լավ ենք գնահատում, շատ բարձր ենք գնահատում, շատ շնորհակալ ենք, շատ լավ ծրագիր է։ 2018-ին արցախյան բեյբի բումը արցախցիների հետ նշում էին նաև սիրված արտիստներ Արամեն Պետրին ու Վաչե Թովմասյանը։ Արտիստների կարիերայում միջոցառումն առանձնահատուկ էր իր նշանակությամբ։ Հրաշալի նախագիծ է իրականում, քանի որ խթանում է ծնելիությունը Արցախում։ Նոր սերունդ լինի, նոր ավելի ուժեղ, ավելի խելացի սերունդ լինի։ Հայաստան համահայկական հիմնադրամի պատվո անդամ, ազգային բարերար Սամվել Կարապետյանի նախաձեռնությամբ Արցախի բազմազավակ ընտանիքներին օգնելու ծրագիրը շարունակվել է 3 տարի։ Կարապետյանների ընտանիքի ծրագրերը միտված են ամրացնելու պետության հիմքը՝ ընտանիքը։